մեծ դեր ունի եւ մեծ է դերը, կարելի է սենց ասել, հարազատների ցանկացած հոգեկան եւ մասնավորապես դեպրեսիայի ժամանակ, հոգեկան հիվանդությունների եւ մասնապես դեպրեսիայի ժամանակ, որովհետեւ աջակցությունը հարազատների, ընտանիքի, ինքը ոնց ասեմ ձեզ, գումարվում է եւ ավելի արագ է ընթանում ապաքինումը, քան եթե նրանք փակում են դռները հենց պացիենտի, որովհետեւ այն դեպքում, երբ որ հարազատները հաստատ համոզված են, որ բոլոր խոսքերը, որոնք ասում են պացիենտ հարազատները, դրանք ոգևորելու եւ ոնց ասեմ, բարձրացնելու համար են ասվում, բայց շատ դեպքերում պացիենտի հարազատները ասում են՝ ոչինչ պետք չի, մի գնա բժշկի մոտ, ինքդ աշխատի քո վրա, ինքդ դուրս արի իրավիճակից, ինչի ես ուզում ինչ որ մեկին դիմես, դու ուժեղ ես։ Հասկանում եք, այդ բոլոր խոսքերը բլոկ են առաջացնում, որովհետև մարդը սկսում է պարտավորված լինել, ես ուժեղ եմ, չեմ կարող դուրս գամ, ուրեմն իմ վիճակը ինչքան վատ է, որ չեմ կարող դուրս գալ։ Այ այս դեպքերում հարազատները պետք է աջակցեն եւ օգնեն հիվանդին, հակառակը, դիմելու մասնագետին։